Ես ուզում եմ, որպեսզի բոլորս գնով կոնարենք ամեր զոհերի եւ 1.5 միլիոն հայերի եւ հայրենական պատերազմի եւ Արցախյան ազատամարտի յետ պատերազմյան տարիների 2014-15 թվականի մեր քաջ զինվորների եւ նաեւ ապրիլյան այս քառորյա պատերազմի զոհերի արչեւ։ Եվ ուզում եմ ասել, որ մենք գործ ունենք մի այսպես քաղաքական ուժի հետ, որը որ փորձում է այդ ամենը կրկնել։ Փորձում է կրկնել, որովհետև այն վայրագությունները, որ նրանք կատարել են Արցախում, իրականության մեջ համապատասխանում է հենց ցեղասպանության տարերին, խոշտանգումները, գլխատումները։ Այս ամենը, իհարկե, ես որպես պաշտպանական գերատեսչության ղեկավար դիտում եմ շարունակականություն։ Շարունակականություն, որի արժևը մենք պետք է առնենք մեր համախմբվածությամբ, գոտեպնդվածությամբ, իհարկե նաև մեր բանակի մարտական պատրաստականությամբ, եւ փորձը ցույց տվեց, որ բանակի անձնակազմը, հատկապես պաշտպանության բանակի ողջ անձնակազմը, հրամանատարները, զինվորները ուղղակի հերոսություններ են ցուցաբերել ապահովելու Արցախի անվտանգություն։ Այս գիշեր մի քիչ լարված է եղել, փորձել են ավելացնել կրակոցների քանակը, ականանետներից կրակոցներ են եղել Ղարաբաղում, հայաստանյան հատվածում քիչ են եղել կրակոցները։ Այսօր բանակի ղեկավարությունը, պաշտպանության բանակի այդ հատվածում, հատկապես Ղարաբաղի հյուսային հատվածում, վերահսկում է իրավիճակը, անձնակազմը պաշտպանության մեջ է եւ ապահովված է նրանց անվտանգությունը, եւ նրանք պատրաստ են ցանկացած գործողություններ։ Չորսօրյա պատերազմից քաղած դասերը առաջին հերթին վերաբերում է մեր այն հաջողություններին, որ մենք ունեցել ենք, այսինքն եւ բանակի պատրաստականության աստիճանը, եւ նաեւ պաշտպանության այն գոտին, որը որ գոյություն ունի, ապահովում է Արցախի պաշտպանությունը, եւ նաեւ այն հերոսությունները, որոնք որ նաեւ շարունակական դարձան զուգորդվելով կամավորական շարժմամբ եւ հայ ժողովրդի ամբողջությամբ համախմբվում, դա մեր իհարկե դրական կողմն է, եւ այդ դրական կողմի վրա հենվելով պետք է մենք առաջ տանենք մեր ամեն ինչը։ Թե ինչ բացասական կողմեր են եղել, մենք համապատասխանաբար վերլուծել ենք այս օրերին, եւ այդ ուղղությամբ անմիջապես միջոցներ ձեռնարկված են։ Հիմա ցանկացած հարցակման պատրաստ կլինի մեր բանակը։ Իհարկե։ Պարոն նախարար, չեք կարծում, որ պետք է միացնենք լավ դաստատ, որ գոնենի Եվ տարածքների հետ դարձի մասին մոռանանք։ Գրակոցնեցել են մարդիկ։ Գիտեք, այսօր երբ խոսում ենք մեր զոհերի մասին, այն մարդկանց մասին, որոնք որ իրենց կյանքը տվել են հերոսաբար կռվելով, պետք է նաև դա այսպես համադրենք մարտական գործողությունների հետ, այսինքն ոչ թե մարտական հերթապահության, որ սովորաբար լինում է սահմանների պաշտպանության, այլ ակտիվ մարտական պլանավորված գործողությունների արդյունքում են դա եղել, եւ իհարկե խնդիր իրականացնելու համար հայկական բանակը թե պաշտպանության առումով, թե նաև տարբեր տիպի կանխարգելիչ միջոցառումներ իրականացնելու առումով խնդիր չունի։ Այսինքն պետք է իրադրությունը համապատասխանի։ Պարոն նախարար, ասում են, որ ադրբեջանցիները հայկական տանկ են խոցել, հերթական ապատեղեկատվությունն է։ Ուրեմն դա հերթական ադրբեջանական ղեկավարության, թե ադրբեջանի սուտն է։ Բացահայտ սուտը։ Իսկ տարածքների վերադարձման հետ կապված ի՞նչ տարածքների։ Ի՞նչ տարածքների։ Ինչի մասին է խոսքը։ Ես չեմ հասկանում։ Միայն կարող են երազել։ Արցախյան հարցը լուծելու համար նախ եւ առաջ պետք են համապատասխան պայմաններ, վստահության մթնոլորտ։ Եվ այս իրականության մեջ մի թիզ անգամ հողի զիջման մասին խոսք անգամ չի կարող գնել։